մամսոված եմ սեղան դիրանի։ Արման ջան, տղա ջան, սրանից հետո որ կուզես հաց ուտել, Նարեին կասես։ Նարե ջան, գնա սառնարանը բաց հրա սեղան դիր, աղջիկ ջան։ Գնա։ Մամ, արի դու դիր էլի, ստեղ մարդ կա, որ սեղան դնելու համար լացում է։ Նարե, ինչ ես անում։ Ես չեմ ուզում սեղան դնեմ։ Ես չեմ ուզում ստեղ մնամ, չեմ ուզում։ Նարե, Նարե։ Էսուր։